Հայաստանի ուժային կառույցներում այսօր աննախադեպ աշտոնանկություններ եղան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջարկությամբ նախագահ Արմեն Սարգսյանն աշխատանքից հեռացրեց ազգային անվտանգության ծառայության տնօրեն Էդուարդ Մարտիրոսյանին, ոստիկանապետ Արման Սարգսյանին և զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանին։ Պատճառն արտակարգ դրության կանոնների խախտումն էր։ Արտակ Դավթյանն անտեսել էր պարետի որոշումները և որդու հարսանյաց հանդեսը կազմակերպել։ Խնջույքին մասնակցել էին նաև ԱԱՀ տնօրեն Էդուարդ Մարտիրոսյանը և ոստիկանապետ Արման Սարգսյանը։ Նրանք պաշտոնյաներ էին, որոնք արտակարգ դրության կանոնների պահպանման առաջնային պատասխանատուների թվում էին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պարետատան ճեպազրույցի ժամանակ անդրադառնալով պաշտոնանկության պատճառներին հենց այդ հանգամանքը ընդգծեց, հավելելով բարձրաստիճան պաշտոնյաներ իրենց գործողություններով հակասել են վարչապետի ուղերձներին։ Հասնում է մի գիծ, երբ որ կարգապահությունը, կարգու կանոնը արտակարգ դրության և երկրի ղեկավարի ասացներից բխող գործողությունների ճշգրիտ և անվերապահ կատարումը դառնում է առաջնահերթություն և ստանում է առաջնահերթություն մնացած բոլոր հարցերի վերաբերյալ։ Ես իհարկե ցավում եմ նման զարգացումների համար, բայց կարծում եմ, որ այս իրավիճակում մեր երկրի անվտանգության շահը, պետական կառավարման որակի և կարգապահության շահը պահանջում էր կայացնել այսպիսի որոշումներ։ Ուժային կառույցների առանցքային պաշտոնյաների ազատումները, սակայն քաղաքական վելուցաբաններն այլ կերպ են մեկնաբանում։ Քաղաքագետ Ստեփան Սաֆարյանը չի բացառում, որ արտակարգ դրության պայմաններում հարսանիք անելն ու դրան մասնակցելը կարող էր միայն նպաստել, որ վարչապետը արդեն իսկ ուտակված դժգոհությունների համատեքստում կտրուկ միջոցների դիմեր։ Նա ասում է, որ ԱԱՀ-ի և ոստիկանության պարագայում նկատելի էր կառույցները ներքին և արտաքին անվտանգության մարտահրավերներին չէին արձագանքում։ Ստեփան Սաֆարյանն Էդուարդ Մարտիրոսյանին պաշտոնականելու հիմքում տեսնում է նաև ԱԱՀ-ի նախկին տնօրեն Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող Արթուր Վանեցյանի գործոնը։ Հաշվի առնելով, որ ԱԱՀ-ը պետ Վանեցյանի հետ մտերիմ հարաբերությունների մեջ էր, կարող էր դա նաև ինչ-որ բացատրություն դառնալ, թե ինչու ազգային անվտանգության ծառայության պետը չի արձագանքում, իր գլխավորած կառույցը չի արձագանքում մարտահրավերներին։ Մենք խոսում ենք անթույլատրելի քարոշչությունից, խոսում ենք ուրեմն երկրի դեմ ուղղված դիվերսիոն քարոշչությունից, քայլերից և այլևան, և ԱԱՀ-ի պետքը չէ։ Գերմանահայ բժիշկը հայտարարում է, որ դրսից ըստ էության եկած անձիմիջոցով, այդտեղ պատվերա գնացել հակապատվաստումային, հակակորոնավիրուսային, հակահամաճարակային, և օրեն են ասում ու ազգային անվտանգության ծառայությունից որևէ արձագանք չկա։ Դուք ինչ կարեք, ես նեի վարչապետի փոխարեն, իհարկե ոչ թե այսօր, այլ հենց ուղիղ մի օր հետո, եւ որ չի արձագանքում, հենց այդ օրը կազատեի։ Ուշագրավ է նաև այն հանգամանքը, որ ուժային կառույցների, հատկապես ազգային անվտանգության ծառայության և ոստիկանության ղեկավարները պաշտոնանք են արվում այն զարգացումների շրջանում, երբ ընդդիմադիր դաշտն, այդ թվում Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը, Սերժ Սարգսյանի հետախուզման մեջ գտնվող Փեսա Միքայել Մինասյանը, Արթուր Վանեցյանը պահանջում են վարչապետի հրաժարականը։ Հիշեցնենք նաև, որ ԱԱՀ տնօրենի հրաժարականի մասին դեռ 1 ամիս առաջ էր խոսվում։ Քաղաքագետ Ստեփան Դանիելյանը կարծում է, որ վարչապետն անվստահություն ունի ուժային կառույցների նկատմամբ և ընդդիմադիր ների կողմից իր հրաժարականը պահանջելու ֆոնին փոփոխություններ է անում։ Ինչով է պայմանավորված դժվար է ասելը, մենք ուզ կարող ենք ասել հիմնվելով նրա վրա, ինչ որ ջրի երեսին է, ինչի մասի գիտենք, կարող է եւ այլ պատճառներ կան։ Իսկ գիտենք, որ Գագիկ Ծառուկյանը հայտարարություն էր արել, իսկ ինքը երկրորդ խորհրդարանական ֆրակցիայի ղեկավարն է, նաեւ նկատվում է Արտուր Վանեցյանի ակտիվությունը, հա, կուսակցությունը ստեղծում, նաև ռուս քաղաքական ուժերը, եւ ակնհայտ է այս ինֆորմացիայի ձեռնելով, որ Փաշինյանը չի վստահում ուժային կառույցները եւ փորձում է իր մարդկանցով այնտեղ լցնել եւ ինչ-որ ձեւի վերահսկել իրավիճակը, այսինքն սա խորը անվստահության հետևանքն է։ Քաղաքագետ Ստեփան Սաֆարյանն էլ անդրադառնալով հարցին, արդյոք Փաշինյանը մտավախություն է ունեցել ուժայինների օգնության պալատական հեղաշրջում տեղի կունենար, ասաց, ուժայիններն իրենց անգործությամբ սաբոտաժ էին անում։ Այս սաբոտաժը, այն որ համակարգում կա կարոտաբաղձություն, թե ինչպես էին աշխատում նախկինում, ինչպես էին օգտվում բյուջեի բարիկներից եւ այլն, իհարկե է կար,
սպասումները, նրանք իրենց ուղղակի անգործությամբ էին մասնակից այդ ամեն ինչին։ Հասկանում եք, նրանք ոչ թե դեր է բաշխված եղել, որ պետք է մի գիշեր ուղղակի բոլորեն վարչապետի եւ իմ քայլի թևերը, այլ ուղղակի նրանք իրենց անգործությամբ պիտի հասունացնեն ժողովրդի դժգոհությունը կառավարությունից, սա է եղել նրանց դերը։ Իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահ Սուրեն Պապիկյանը զարմանում է, որ հանրությունը զարմացել է այս պաշտոնանկություններից։ Պապիկյանը շեշտում է, ինչպես իր, այնպես էլ մյուսների պաշտոնները հավերժ չեն, իսկ թե արդյոք մտավախություն ունեին, որ ԱԱՀ տնօրենն ու ոստիկանապետը հեղաշրջման մասնակից կդառնային։ Սուրեն Պապիկյանն ուղիղ պատասխան չտվեց, միայն ասաց՝ կպատժեն։ Հեղաշրջման ցանկացած փորձ կպատժվի օրենքի ոչ խստությամբ, դա քննարկելի չէ, բայց եթե կլինի, ուրեմն կստանան պատասխան։ Քաղաքացիական պայմանագրի մեկալ ներկայացուցիչ պատգամավոր Քրիստինե Պողոսյանն էլ որպես պաշտոնակությունների շքերթի պատճառ ներկայացրեց վատ աշխատանքը։ Բոլոր տեսակ պաշտոնակությունները այն պաշտոնների, ովքեր անմիջապես ենթարկվում են վարչապետին, ես մեկնաբանում եմ մի կերպ՝ նրանց կատարած աշխատանքի արդյունքով գող կամ ոչ գող լինելով։ Ներկայացնել կային այս պաշտոնյաներից։ Եթե վարչապետը որոշում է կայացրել փոխել ուժային կառույցների ղեկավարներին, նշանակում է հիմնավոր ունեցել է հիմնավոր պատճառներ նրանց աշխատանքից գող կամ դժգոհ լինելու։ Իսկ ի՞նչ պատճառներ։ Դա մասին դեռ ես չգիտեմ, որտեղ երեկ է եղել, բայց վստահ եմ, որ առաջիկայում կիմանանք։ Իշխանական պատգամավորը չի կարծում, որ ուժայինների ղեկավարները կներգրավեին հեղաշրջման գործընթացում, համենայն դեպս ասաց, որ նման տեղեկություն չունի։ Հեղաշրջման վտանգ տեսնում են իշխանությունները։ Չեմ կարծում, թե այս պաշտոնակությունները կապված են դրա հետ։ Հերացված աշխատակիցներից եւ ոչ մեկը նման բան չի խոսել, դրա համար չեմ կարծում, թե կարել պետք է կապել դրանք իրար հետ։ Բայց չեմ բարձրանալու։ Ես անձամբ նման տեղեկություն չունեմ։ Քաղաքագետ Ստեփան Դանիելյանը Նիկոլ Փաշինյանի վարկանշի անկում է նկատում, չի բացառում, որ սա եւս կապ ունի փոփոխությունների հետ։ Ըստ քաղաքագետի, երկրում տնտեսական վիճակը լարված է, հնարավոր է արտահերտ ընտրությունների հարց առաջանա։ Ընտրությունները ակնհայտ պետք է լինեն հատ պաշտպաճառով, որտեղ երկիրը այդ սպարակի վերահսկողությունից դուրս է եկել, եւ տնտեսական վիճակն է վատ, եւ հարաբերություններն են արտաքին աշխարհը մստերության բոլորի հետ վատ, բոլոր հարաբերությունները ապարացել են արտաքին խոշոր խաղացողների հետ, Արցախի հետ բանակցությունները ենթադրում են փայտարար վիճակում են, ու այլիշ պետք է լինի, որպեսզի ցնցում չլինի։ Ստեփա Սաֆարյանը մինչդեռ չի կարծում, որ ուժայինների փոփոխությունները կարող են երկրում ցնցումների պատճառ հանդիսանալ։ Ավելին, նա պնդում է, որ եթե իրավապահ կառույցներում վստահելիներ լինեն, խնդիրները շուտ կլուծվեն։ Ոչ մի ցնցումը չպետք է բերի, եթե գիտեք, նայեք, մենք ասում ենք անթադ քննադատներ սլակ ուղում ենք առողջապահության նախարարության, միգուցե այդտեղ քննադատելու լիքը բան կա, բայց եթե համավարակի արտակարգ դրության պահպանման հարցերը դրված են ազգային անվտանգության, ոստիկանության եւ այլնի վրա, եւ այդ գործառույթը չի իրականացվում ու այս իրավիճակի մեջ ենք հայտնվում, ի՞նչ պիտի անի երկրի գլուխը, իհարկե պետք է փոփոխություններ կատարի սլոկտի։ Հավելենք, որ վարչապետի առաջարկով եւ նախագահի հրամանով ազգային անվտանգության ծառայության տնօրեն է նշանակվել Արգիշտի Քյարամյանը, ոստիկանապետ է նշանակվել Վահե Ղազարյանը եւ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը։